Բար երեկո էր գարժան հեռուստատի տողներ։ Էի։ Բար երեկո էր գարժան հեռուստատի տողներ։ Եթերում փագակիցն է։ Այսօր փագակցի տաղավարում խոսակցություն կծավալվի առողջապահության ոլորտին առնչվող, քանի որ վերջին շրջանում կապված բարեփոխումների հետ տարաբնույթ խոսակցություններ են ծավալվել, ինչի համար պարզաբանումների համար, այսօր ես տաղավար եմ հրավիրել առողջապահության ոլորտի աշխատողների և կխնդրեմ նրանց առավել հանգամանորեն ներկայացնել բարեփոխումները և թե ազգագնացությունը դրանից ինչ կշահի, ինչով կշահի կամ արդյունքը ինչ պիտի լինի։ Սիրով ներկայացնում եմ իմ հյուրերին՝ Եղիշե Խաչատրյան, Շիրակի մարզպետարանի աշխատակազմի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության առողջապահության բաժնի պետ, Ռոբերտ Խաչատրյան, Շտաբ ուժօգնություն կայան փակվաժնետիրական ընկերության գործադիր տնօրեն, Համեցեք Ռաֆայել Խաչատրյան, Սամարիտեր հիվանդանոց փակվաժնետիրական ընկերության գործադիր տնօրեն, և Արմեն Իսահակյան, Գյումրի ծննդատուն փակվաժնետիրական ընկերության գործադիր տնօրեն։ Բարի երեկո, հարգարժան հյուրեր, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Կարծում եմ, դուք էլ եք շահագրգիր, որպեսզի այսօր կայանար այս հաղորդումը, որովհետև այն, ինչ այսօր իրականացվում է ոլորտում, ամենատարբեր խոսակցությունների, հակոտնյա խոսակցությունների տեղիք է տալիս։ Խոսքը առողջապահության ոլորտում իրականացվող բարեփոխումներին է առնչվում։ Պարոն Խաչատրյան, պիտի խնդրեմ ձեզ ընդհանուր գծերով ներկայացնել, թե այդ բարեփոխումները ինչ ոլորտներ են ներառելու և ինչպես են ընթանալու դրանք։ Համեցեք։ Երկե, սա կառավարության որոշումներ են, այստեղ մենք 2011 թվականի հունվարի 1-ից արդեն իրականացվել է 0-7 տարեկան երեխաների հավաստագրերի ներդրումը, արդեն բնակչության մի մասը սկսել է օգտվել դրանից, երկրորդ ուղղությունը դա սկզբունքային փոփոխություն է հիվանդանոցային, այսինքն անհետացկելի բուժօգնության և գինեկոլոգիական ծառայության ծննդատան մեջ, ոչ թե ծննդօգնության, այլ գինեկոլոգիական ծառայության մասին է խոսքը, դա ուզում եմ շեշտել։ Ինչպես նաև նախատեսվում է բարեփոխումներ առաջնային պահպանման օղակներում, դա բժշկի վարձադրման մասով է, այսինքն այստեղ նաև գործելու է, հիմա ընթացքի մեջ է մի դաս 3 ծրագրային փոփոխությունների համակարգչային տեղի ունենում, որպեսզի հետագայում կարողանան հաշվարկել բժշկի աշխատավարձը նորից ավելավճարի կարգով, այսինքն բոնուսային համակարգի աշխատելու այստեղ կաղված բժշկի կատարած աշխատանքի դիմաց, դուք բոլորը գիտեք, որ առաջնային դա եղել էր Պարոն Խաչատրյան, մասին է բարեփոխումները, որտեղ իրականացնելու է, հագենալու է, դուք գիտեք, որ մեր մեքենաները բարոյապեսին են, մաշված են և ունենք խիստ բժիշկների կարիք, այստեղ այդ ամբողջ խնդիր է և ֆինանսավորման այդ քիչ քանակի, որը մոտ է հիվանդի բուժման ծախսի չափով, այսինքն այդ ամբողջ փոփոխությունը ևս նախատեսվում է 2011 թվականին իրականացնելու։ Շնորհակալություն, Փաստորեն, սրանք այն հիմնական ուղություններն են, որոնցով պիտի ընթանա բարեփոխման ծրագիրը։ Անշուշտ կանրադառնանք առանձին-առանձին այս ոլորտներին, պարզապես ես ուզում եմ բարձրաձայնել այս պահին ազգաբնակչության մտահոգությունը, ինչը կապված է կոնկրետ համավճարների հետ, և պիտի խնդրեմ, որ ձեզանից յուրաքանչյուրը իր մասով, իր այսպես ոլորտով ներկայացնի, թե կոնկրետ ինչ փոփոխություններ են նախատեսվում և այդ փոփոխություններն ինչպես կանրադառնան շարքային քաղաքական վրա։ Համեցեք, պարոն Իսահակյան, ինչքան գիտեմ, այդ 0-ից 7 տարեկանների ծրագիրը ևս դուք եք իրականացնում, ձեզ մոտ է իրականացվում։ 0-ից 7 տարեկան ծրագիրը մեր մոտ չեն իրականացնում, այստեղ ամսում 1-ից հունվարի ծննդատները տրամադրում են երեխաների հավաստագիրը, նոր ծնված երեխաների մասին է խոսքը, որը հնարավորություն է տալիս 0-ից 7 տարեկան հասակում գտնվող երեխաներին հետագա բուժումը, որը իրականացնում են տարբեր բուժհիմնարկներ, բացարձակ անվճար կատարել, իսկ տրամադրումը այդ հավաստագրի և նաև անձնագրի, երեխայի անձնագիր ենք մենք տրամադրում, սկսվել է գործընթացը հունվարի 1-ից և տրամադրում են նորածին երեխաներին ծննդատները, իսկ այն երեխաները, ովքեր տարիկով արդեն բարձր էին, այսինքն 2-3 մինչև 7 տարեկան երեխաներ են, նրանք ստանում են իրենց այդ
հավաստագրերը իրենց ուրեմն պոլիկլինիկաներում տեղամասային այդ սկզբունքով։ Իսկ բուժման հետ մենք կապ չունենք, բուժումը կատարում են բացարձակ անվճար տարբեր հիվանդանոցներ, կապ չունի, դա երեխան ինչի կարիք ունեցավ, որտեղ կտիմի, որտեղ պետ պատվեր կա։ Տարեկան երեխաները ցանկացած հիվանդության պարագայում, ցանկացած սոցիալական խմբում գտնվելով պիտի ստանան անվճար բուժօգնություն։ Այո, բացարձակ անվճար բուժօգնություն ստանում։ Ամրագրենք սա։ Այո, ամրագրում ենք եւ նրանք բուժօգնությունը ընտանը ծնտատներում ստանում են հավաստագիր։ Դրանից հետո այդ հավաստագիրը օգտագործում են կարիք եղած ժամանակ դիմելով այն հիվանդանոցները, որտեղ պետպատվեր կա տեղադրված, եւ այդ պետպատվերի շրջանակում նրանք ստանում են բացարձակ անվճար։ Միշտ էլ երեխայի այդ բուժումը եղել է անվճար, դա կարելի է նշել, եւ այստեղ սկզբունքը այն է, որ բարձրացրել են արժեքը հիվանդության հետ կապված, հնարավորություն տալով բարձր աշխատավարձ ապահովել մանկական բժիշկներին եւ այդ ծառայության մեջ գործարարութ կատարողներին, որը բերել է նրան, որ իրոք բացարձակ անվճար այսօր հնարավորություն ունեն սպասարկվելու։ Պարոն Իսահակյան, դուք հնչեցիք, բարձրացրել են հիվանդության բուժման արժեքը, ես ուզում եմ, որ դա հանկարծ սխալ չընկալվի հեռուստատի տողների կողմից, հասկանալի է, սա ինքնանպատակ չէ, եւ պիտի խնդրեմ, թե ինչ եք հասկանում արժեք բարձրացնել ասելով, եւ ինչու է սա արվել։ Անշուշտ գիտենք, բայց հեռուստատի տողներին հարկ կա բացատրելու, թե չէ հարց կառաջանա, թե ինչու հանկարծ այս հիվանդությունը մի տարի առաջ բուժվում էր այս գնով ու հանկարծ բարձրացվեց արժեքը հիվանդության, սա նպատակային է։ Ես երևի մի քիչ բարձաբանում նաև բժշկի կողմից մտցնեմ, այսինքն դա տրամադրում է ծննդատներում նոր ծնված երեխաներին, եւ իհարկե որոնք արդեն 2 տարեկան են, 3 կամ մինչեւ 7 տարեկան, եւ բուժման կարիք ունեն ստացոնար այն հիվանդանոցներ, որտեղ իրենք մանկական ծառայություն են իրականացնում, եթե բուժման կարիք ունեն, այդ դեպքում նոր ամբուլատոր պոլիկլինիկայի կողմից տրվում է հավաստագիրը երեխայի, եւ ուղեգիրը ուղեգրվում է մանկական հիվանդանոց հետագա բուժումը շարունակելու նպատակով։ Իսկ այդ ֆինանսական մասը խնդիր չի առաջացել, հավաստագիր դեռ չեն կարող ստանալ։ Կարող են, մեկ տանենք, ուղղակի մեկ սկսենք, քիչ կար մեկ, չէ, իհարկե մեկ ամբողջ, ես դա այդ հարցին պատասխանեմ, մեր մարզում տարապես 35,000 երեխաների մասին է խոսքը, մենք ստացել ենք արդեն 11,000 հավաստագիր եւ բաժանել ենք, դա մաս-մաս ներմուծում եւ բաժանում ենք, այսինքն այն երեխան, հենց որ հիմա կարիք ունի դիմելու, մենք տրամադրում ենք այդ հավաստագրերը, մինչեւ վերջնական տեսքով կարողանանք բոլորին տրամադրել, որովհետեւ դա գիտեք շատ ցավալուն եւ բարդ աշխատանքի ժամանակ։ Լավ, հարցս ինչու բարձրացվեց հիվանդության բուժման արժեքը, այսօր ներառնչվում, այո։ Երևի մի երկու խոսքով ասեմ, որովհետեւ դուք որ ասացիք բնակցությունը չմտածի, դա պետ պատվերի գումարն է, այսինքն այն գումարը, որը տրամադրվում է հիվանդության համար, ենթադրենք այդ գումարը բարձրացվել է, այսինքն բերվել է հիվանդության բուժման չափին հավասար, այստեղ նաև բժշկի աշխատավարձի խնդիր է, բոնուսային համակարգ եւ այլն եւ այլն։ Այսինքն էլի մենք պարզորեն չենք փորձում, պարզ ասեմ ինչ է եղել, դա մենք փորձում ենք, ծննդոգնության հավաստագրերի ներդրման ժամանակ կատարվեց, այսինքն պետ պատվերի գինը, որը ոչ համարժեք է եղել հիվանդության ծառայության մատուցման գնին, ինչ որ մի կերպ լրացրել է ժողովուրդը, և որոշվեց, որ այդ գինը բարձրացնեն այնքան, որ ժողովուրդը խնդիր չունենար, այսինքն ինչ էր լինում, հիվանդության գինը չէր բավականացնում X գումարով, մնացած մասը տալիս էր ժողովուրդը, դա կար ծննդատներում, դա կար բոլոր հիվանդանոցներում, և ծննդատնում որոշվեց, որ գինը այնքան բարձրացվի, որ ժողովուրդը նեղություն չկրի, քանի որ այդ ծննդատան ծնունդ վարելու գինը համապատասխանացվեց լիարժեք իրենք գնին, և կարողացան փաստացի արժեք ունենալ, պետության կողմից այն գումարը ստանալ, որ բարձրացրենք և բժշկին բարձր աշխատավարձ և մանկաբարձուն բոլոր աշխատողներին, և ժողովրդի, այսպես ասած, կարիքը լրացուցիչ վճարի այդ մասով չունենանք, քանի որ մենք այսօր հաղորդման մեջ երևի կհասնենք այն պահին, երբ որ ժողովրդի լրացուցիչ նաև արժեքը վճարելու հետ կապված։ Պարոն Խաչատրյան, ունի այս առումով ասելի քամեցիք։ Շատ ցանկալի է, որ մեր ազգաբնակությունը իսկապես թերապետի եւ ավելորդ դայնությունից խուսանավի, որովհետեւ ազգաբնակության մեջ
Դժբախտաբար նաև որոշ բուժաշխատողների մեջ լիարժեք պատկերացում չկա համավիճար կոչեցյալ միջոցառման մասին։ Դրա համար ընդամենը հարկավոր է իմանալ ինչ է նշանակում ցանկացած գործողության, այդ թվում նաև բժշկական օգնության շուկայական արժեք։ Մինչև այսօր շուկայական արժեքը ձևավորվում էր պետական պատվերի գումարով կամ կարող էր նա չլինել գումարած սֆերային շրջանառության։ Այսինքն այդ երկուսը միասին հանդիսանում էր բուժման շուկայական արժեքը։ Այսօր պետությունը բարձրացնում է իր հնարավորությունների շեմը, սակայն այնուամենայնիվ չի հասցնում այն կնին, որի շրջանակներում կարելի լինի բուժել լիարժեք և վճարել լիարժեք աշխատավարձ։ Դրա համար խնդրել է ազգաբնակչության հայցը այդ առումով, որպես համավճար մասնակցի բուժման պրոցեսին իր սահմանի չափով, ընդամենը։ Այդտեղ, եթե միջին ասված մեր հիվանդանոցի տվյալներով ասեմ, եթե 100-105,000 դրամ պետությունն է վճարում սրտամկանի ինֆարկտով հիվանդի բուժման համար, ապա քաղաքացին այդ նույն հիվանդության չլրացված մասը ապահովելու համար ընդամենը ներմուծում է 40,000 դրամ և ստացում է հիվանդության բուժման շուկայական արժեքը 140,000, որը հնարավորություն է ընձեռում հիվանդանոցին իրականացնել լիարժեք բուժում, տալ տեղորայք բավարարականությամբ, բարձրացնել բուժաշխատողի աշխատավարձը այնքան, որ հիվանդ և բուժաշխատող դրամական փոխհարաբերությունը չլինի։ Այստեղ ես ուզում եմ ընդմիջել, լսենք հեռուստադիտողին, որ վաղուց միացել են մեզ, և անշուշտ կշարունակենք։ Ալո, բարև ձեզ, հարգարժան հեռուստադիտող, լսում ենք ձեզ։ Համեցեք։ Հարց եմ ուզում ուղեցեք։ Ուրեմն ինձ հետաքրքիր է, ավստրալիական հիվանդանոցում քիչ կոկորտից բացարկումը մինչև 7 տարեկան երեխաները, անվճար են թե վճարովի, ուտիկին ասենք բժիշկ Փարաջանի մոտ, կոնկրետ իրար մոտ։ Ես կխնդրեմ մեր տնօրինները փակցել են բոլոր հիվանդանոցներում նմանատիպ հարցերի դեպքում։ Շատ խնդրում ենք, որպեսզի դուք թեշկը ձերով հետ ձեր հավաստագրերի հետևակայական նախարարության թեշկը ձերը կարող նաև կա մարզպետարանի, որ ասկվում է նաև մեր մարզպետի կողմից, նաև մեր վարչության կողմից կարող են զանգել, կապնվել խնդիրները, մենք արագ կպարզենք և կդանք համապատասխան լուծումներ։ Ես խնդրում եմ, եթե մնաց իմ հարցը, որպեսզի երկրորդ կապը չկա, եթե ինչ-որ անհասկանալի բան է մնացել ձեզ, բայց կարող եք դիմել մեզ, մենք աշխատում ենք։ Լավ, այ մինչև այժմ ինչ ընթացք որ ունեցել են մեր զրույցը, ինձ հետաքրքրեց հետևյալ հարցը։ Պարոն Խաչատրյան, դուք նշեցիք, որ ենթադրենք այս ինչ հիվանդության համար կոնկրետ սրտամկանի ինֆարկտի դեպքում պետությունը տալիս էր և հիմա ստիպված պիտի վճարի ինչ-որ չափով նաև բնակիչը կամ հիվանդը։ Ես չգիտեմ, ըստ ձեզ այս ծրագիրը ինչ նպատակ ունի ազգաբնակչության սոցիալական վիճակը բարելավելու, թե ավելի շատ հակակոռուպցիոն, ուզում եմ սա ճշտենք, հետո նոր ես հարցը ձևակերպեմ։ Համեցեք, իհարկե։ Իհարկե, համավճարային սկզբունքը առողջապահության համակարգ ներդնելու համար կային հինարար պատճառներ, շատ հիմնովին պատճառներ։ Դրանք ամենակարևորագույնն են մեր համակարգի համար։ Դա առաջին հերթին բուժօգնության որակն է։ Եվ երկրորդը բուժաշխատողների աշխատավարձը, որի մասին այսքան խոսվել է և դժբախտաբար շարունակում է խոսվել։ Համավճարի սկզբունքը մասնակիորեն հնարավորություն է ընձեռում առողջապահության կազմակերպիչներին լուծել երկու հարցներ միանգամից և դուրս բերել ստվերից այն գումարները, որի մասին անընդհատ խոսակցություն է կրում։ Իհարկե, դա դժվար ճանապարհ է, հիվանդագին ճանապարհ է և ազգաբնակության առումով և բուժաշխատողներից ոմանց առումով, բայց այն ու ամենայնիվ դա լուծելի կամ դրական միտում ստեղծող միջոցառումներից մեկն էր, որ պետք է իրականացնել։ Հետապայ։ Համեցեք։ Ճիշտ ասած, բուժումը, հիվանդի բուժումը, ինչ-որ մասերից եք պատկացած, առաջին դեղորայքի արժեք, երկրորդ սպասարկման արժեք, պալատի, հիվանդասենյակի, էլեկտրոէներգիայի և բուժող ազնագազմի աշխատավարձի։ Առաջ պետական պատվերի սահմաններում տրված գումարը առաջներում
չէր բավարարում առաջին հերթին, որպիսի ժամանակակից և ինչ-որ արժեք ունեցող տեղորայքով ապահովվեր է հիվանդը, ավելի էժանագին տեղորայքի միջոցով, ավելի քիչ տեղորայքի միջոցով, և բուժումը այսօրվա ժամանակակից և բարձր մակարդակով ժամանակակից տեղերով չէր լինում, մեկ, և բուժ աշխատողն էլ ցածր աշխատավարձ է ստանում, և այդ երկուսը ծնում էին այն, որ և տեղեր էին ուզում հիվանդանոցները, որպիսի հիվանդի տերը բերի, և ինչ որտեղ բժիշկին էլ շնորհակալություն էին հայտնում, հիմի այսօր և պետությունն է բարձրացրել պետ պատվերի արժեքը, ասենք ինչ որ X գումարից 60 հազարից դարձրել է 105 հազար, երկուսը, երկուսը կեսը մեկ հարաբերությամբ, մոտավորապես երկու անգամ ավել և մի քիչ ավելին։ Պետությունը տալիս է։ Պետությունը։ Ես ուզում եմ հեռուստատիտողներին ասենք, որ համավճարը իրականացվում է միայն անհետաձգելի։ Իհարկե, ես ավել չեմ համարում, ևս մեկ անգամ նորին չեշտեմ, և նորից կգնեմ, որ դա անհետաձգելի բուժօգնության մասին և գինեկոլոգիական ծառայության, հիմա բացեմ անհետաձգելի բուժօգնության փակագծերը, դա չի ներառում, ես ուզում եմ ուղղագիտաշեշտել բնակչի լեզվով, չի ներառում ամբուլատոր պոլիկլինիկան, չի ներառում ինֆեկցիոն հիվանդանոց, տուբերկուլոզային, ինֆեկցիոն և տուբերկուլոզ դիսպանսերը, հիվանդանոցները, օնկոտ հիվանդանոցները, այսինքն դա այն դեպքերն է, որ ժողովուրդը միշտ ընդունված ասում է, որ հիվանդին բերեցինք շտաբ օգնությունով, դա անվճար է, այսինքն սրտամկանի ինֆարկտը, տրավմաներն է, ինսուլտներն է, դա ուղղակի այդ խմբի վրա է տարածվում համավճարը, և սոցանաբավ առանձին խմբերում ընդգրված անձանց, խումբ ունեցող հիվանդներին, դրանց մոտ նույնպես անվճար է։ Համավճար չկա, այսինքն համավճար չի կրում։ Անգամ այդ հիվանդությունների բարակ։ Այսինքն ևս մեկ անգամ ես ուզում եմ պարզաբանել, ես դա ասում եմ ոչ թե որ չկա պոլիկլինիկաներում, ես ուղղակի դաշեշտում եմ, հիմա մարդ կա լսում ասում ինչ ասում, մենք առավոտվանից 3 օր է մեզ ամբողջ օրը հարցումներ են իրականացնում և զանգում են, ուզում են բնակցությունը ճշտել, թե որտեղ է գտնում այդ ինչը համավճար, ինչը համավճար չէ։ Ես նորից ուզում եմ շեշտել բոլոր տնօրեններն էլ տեղյակ են այստեղ նստած, ունեն թեշկը ձեր, նախ մարզպետարանի, նախարարության և բոլոր տեղերը, եթե հիվանդները կունենան հարցեր, խնդիրներ կատված համավճարի հավելյալ վճար և այլն են առաջվա, կարող են զանգել, դիմել, մեզ է ձերուցել, կամ իմանան, որ հիվանդությունն է համավճարը, որն է ոչ շնորհակալություն, պարոն Խաչատրյան, հեռուստատիտողին լսենք, շարունակեն։ Հարգարժան հեռուստատիտող, լսում ենք, ձեզ համեցեք։ Այո։ Այո։ Բարև ձեզ։ Ուրեմ մեր ընտանիքը ունենք 4 հազանջանբանք երեխա, որից մեծը ունի սրտի անիպա, բայց չի օգտվում այդ սրված հավասարներից։ Քանի տարեկան է մեծը։ 7 նրացունի հոկտեմբերին։ Ես ուղղակի խնդրում էի, հնարավոր է երեխան օգտվի էխոյից, ոչ թե կարդիոգրամայից, այլ էխոյից հիվանդությունը ավելի սուրճ ճշտվելու համար։ Երևի խոսքը անվճար օգտվելու մասին է։ Անվճար օգտվելու մասին է հարցը։ Այո, անվճար։ Որպես պայմանական ընտանիք։ Որ բաց հապահարձներ կան տանը։ Իսկ սոցիալական խումբը պետք չէ։ Սոցիալական խումբի մեջ մտնում ենք։ Բարձր ծերարդ։ Իսկ ուզում է, որ մենք պալիկլինիկաները ծիմում ենք, հնարավոր չէ, նա կարծում են, ոչ հնարավոր չի երեխան օգտվի անվճար սրտի էխոյի։ Լավ, շնորհակալություն, դուք հետևեք պատասխանին, համեցեք։ Լավ, ես ասեմ, որ առաջնային ուղղակի նորից ևս մեկ անգամ կրկնեմ, որ դա անվճար է, պոլիկլինիկան, դա անվճար, ծառայությունները մատուցվող, մենք ունենք սրտի էխո, դա մտնում է հատուկ և դժվարամատչելի հետ ազատությունների մեջ ընտանեկանի, ես չգիտեմ ուղղակի դա, որ պոլիկլինիկայի մասին է խոսքը, խնդրում եմ թող վաղը մեզ դիմեն, իրենք ուղեգրում են այնտեղ, այսինքն այն պոլիկլինիկան, որտեղ դա իրականացնում է, հատուկ և դժվարամատչելին, պարմանագրային իմունքով դա իրականացնում է անվճար, այդտեղ ես խնդիր չեմ տեսնում, ուղղակի թող դիմում ենք անպայմանը, բարձենք խնդիր ինչում է, իհարկե կարող են այդտեղ, պոլիկլինիկան առաջնային ուղղակը դա իհարկե առաջնային
ես նորից եմ կերգնում, թե հադուկ եւ դժվարամաճելի դասությունների մեջ եմ մտնում, որտեղ մենք մարզում ունենք եւ դա իրականացնում ենք։ Եթե կարող են թող բաղական, մեկ տաղի ճշտենք, նախ ուզում եմ իմանալ, որ պոլիկլինիկան է եւ ում է դա կապվածնա։ Ես կսպասեմ, երևի շատ կարևոր կլինի, որ մենք միանգամից նշենք, ընդհանրապես բոլոր կարգ ունեցող սոցիալապես անհաբավ խավը բացարձակ այս գործընթացի հետ կապ չունի, այսինքն ոչ համավճար ունի մուծելու, ոչ փող ունի որևէ տեղ ծախսելու, եւ այդ խմբերի վրա որևէ ազդեցություն սա չի ունենալու։ Նաեւ ես եւս մեկ անգամ ուզում եմ անպայման մեր հեռուստադիտողներին նշել, որ ծննդ օգնությունը եւս ոչ մի կապ չունի համավճարի հետ, բացարձակապես շտաբօգնությունն է նույնպես, դա բացարձակապես կապ չունի, եւ ողաբաով լինեն, որ այն խմբերը սոցիալապես անաբաով ծննդները, հղիները դրանց հետ ոչ մի կապ չունեն, սոցիալական խմբերի կարգավիճակներն էլ չեն փոխվելու, իհարկե դրանք անվճար են, նոր կեր գնաց առանձին եւ ադուկտը ճիշտ ասած այս օրենքը գործում է գործում են նրանց վրա, ովքեր ինչ որ տեղ ի վիճակի են վճարել, ովքեր ինչ որ տեղ վճարել են, հավատակել են վճարել, ինչ են մնացածը, ովքեր ի վիճակի չեն, ինչ որ չեն կարող վճարել, նրանք ազատված են, սա վճարողների վրա է գործում։ Մեկ այսպես դետալ քննարկենք, ես այսպես այս պահին հեռուստադիտողների ներկայացուցիչն եմ եւ պիտի բարձրաձայնեմ նրանց բոլոր մտահոգությունները։ Փաստորեն ընտանիք կա, որ որևէ սոցիալական խմբում չի ներգրաված, բայց այսօր գիտենք, թե մեծ մասամբ մեր ընտանիքների վիճակն ինչպիսին է, եւ հիվանդությունն էլ չի հասնում, թե այս պահին կարող ես վճարել, թե չես կարող վճարել, այսինքն սոցիալական որևէ խմբի մեջ չի մտնում եւ որևէ արտոնություն չունի պետ պատվերից օգտվելու, եւ վճարել էլ չի կարող։ Բնականաբար համավճարային կարգով պիտի կազմակերպվի այդ բուժօգնությունը, եթե կազմակերպվում է եւ հիվանդը ի վիճակի չի լինում իր մասնաճաշինը վճարելու, այս դեպքում ինչ է արվում, ինչպես է կարվում։ Ուրեմն ես մի հատ քեզ օրենքի մի հատ կդ ասեմ, բոլոր տնօրինները դա ամբողջ չտեղյակեն, ես հիվանդը եթե ցաներ վիճակում ընդունվում է, առաջի 3 օրը մինչեւ հիվանդի վիճակի ցանելը, դուրս անելը, ոչ մի ֆինանսական խնդիրներ հիվանդի հետ չի լուծվում, եթե ցաներ վիճակում ենք, տրավմաներն եւ ես չգիտեմ ինսուլտների հետ կապված։ Երրորդ օրվանից նոր սկսում է համավճարային ֆանակցիոնը, այսինքն հիվանդի հետ բաժնավարիչի մագարտակով եւ ունեն իրենք հանձնաժողովներ, որոնք զբաղվում են, հիմա դոկտորը երևի ավելի մանրամասն կասի, կմանրամասնի, ես ուզում եմ ասել, նաեւ կարող են օգնել 20%-ի սահմաններում այդ հանձնաժողովը, որ իր վճակի չէ, կարող են օգնել, եւ մենք մշտապես ունեցել ենք հիվանդանոցային 4% ցանապարհների համար, եւ նաեւ հիմնադիրի կողմից ունեցել ենք 5%, այդ մեխանիզմները ընդհանրապես միշտ աշխատել են այդ խմբերի համար, ով ունեցել է ոչ 36 բան, այլ 35 եւ 6, եւ խիստ կարիկավոր է, իհարկե դրանց տրամադրել ենք, 31 բալի մասին է խոսքը, 3 որոք կան փարոս համակարգում սոցիալապահ խմբերում ընդգրկված են, դրանց իհարկե միշտ էլ այն ժամանակ էլ օգնվել, հիմա էլ կօգնվի, այդտեղ մենք քննդիր չենք տեսնում, եւ բժիշկը երևի ավելի մանրամասն։ Եթե բժիշկը ձեն չի լինի, լսենք հեռուստադիտողին, հա, ու մանրամասն եք, համեցեք, հարգարժան հեռուստադիտող, լսում ենք ձեզ։ Ալո։ Ալո։ Դուք եթերում եք, համեցեք։ Ես ճիշտ եմ ուշացել եմ ձեր հաղորդումից, ողջունում եմ մեր նստած ընկերներին, եթե կարգանձել են ներողություն եմ խնդրում, ուզում եմ իմանալ, ես երկրորդ կարգի հաշման տանեմ, իմ բուժման հետագա հնարավորություններն ինչպիսին են, վճարողի է, անվճար է։ Խոսքը ոչ բուժման մասին է, ես մեկ նորից եւս մեկ անգամ էլի տեսեք, ես երևի երեգոյի ընթացքում հետ սկսեցինք դրանով, եւ արդեն նորից կերգվում եմ, կարևորը որ իրազեկենք, պարոն Խաչատրյան, ուրեմն ով ունի խմբեր, ով գտնվում է սոցիալապես անապով ցանկում է, առանձին խմբերում է, որտեղ այդ առաջի, երկրորդ, երրորդ կարգն է, 4-ով ավելի երեխաները միացնելով, այսինքն այդ ամբողջը որ մենք փակցված է բոլոր տեղերով, այդ իրենք էլ լավ գիտեն, այդ կետերը նորից մնում են անվճար, այս պահին բացառապես նորից իրենք օգտվում են իրենց կետերով անվճար բուժօգնությունից։
Լավ։ Պարոն Թորոսյանը ուղղակի անդրադարձել է բուժողության մասին։ Հանգիստ նստեց, ես ուզում եմ խոսենք շտաբ բուժողության կայանի մասին, ինչ փոփոխություններ են նախատեսվում ու այնուհետև շարունակենք մեր խոսակցությունը։ Համեցեք պարոն Թորոսյան, այս բարեփոխումների արդյունքում շոշափելիորեն փոփոխություններ լինելու են, թե էլի ամեն ինչ գեղեցիկ գրված է թղթի վրա։ Չէ, ուրեմն թղթի վրա գրված է արդեն 2 տարի է նախարարությունը ծրագրերը պատրաստել, որպեսզի բարեփոխումներ կատարվեն, բայց գիտեք անցյալ տարի խնդիրներ կան ճգնաժամի հետ կապված, այս տարի հունվարի 1-ից շտաբոկցունում աղքին մեծ փոփոխություններ են եղել եւ իհարկե այդ փոփոխությունները տանելու են նրան, որպեսզի ինչքան հնարավոր է բուժողության որակը տեսակը ժամանակը բարելավվի։ Կոնկրետ կետ կարող եք ասել, որ այս առումով արդեն փոփոխություն կա։ Ահա, հունվարի 1-ով բացացել է շտաբուկցիան բուժաշխատողների աշխատավարձը։ Կրկնակի եւ մի քիչ էլ դեռ ավելի։ Երկրորդ ամբողջ անձնակազմի, թե բժիշկների։ Ուրեմն տեսեք, ասեմ, շտաբուկցիան մեքենայի վրա աշխատող, բրիգադայի մեջ աշխատող բուժքույրերինը 2 անգամ 35,000-ից 75,000 դրամետարը, վարորդներին 2 անգամ 35-ից 70 և բիշտերին 2.5 անգամ, այսինքն 45,000-ից 100,000 աշխատավարձ։ Ինչ կարծիք եք, սա կոգնի կադրային խնդիրը լուծելու, որը… Սա գիտեք ինչ կա, ուրեմն ծառայությունը մատուցելու ժամանակ և սոցիալական, և կենցաղային, և գիտելիքների բաժինը բարձրացնելը կոգնի հիվանդին էլ ավելի լավ սպասարկելու։ Եվ երկրորդը 3 ուղղություն ունի, նախ բուժաշխատողների սոցիալական վիճակը լավացնել, երկրորդը վերապատրաստումներ են անցկացվելու վարորդների հետ, բուժքույրերի, բժիշկների հետ, և երրորդը նյութատեխնիկական բազան է լավացվելու, այսինքն շատ շուտով երևի մինչև առաջի կիսամյակը, վերջը մայիս հունիս ամիսներին նաև հանրապետություն է ներմուծվելու 80 շտաբոկցիան մեքենաներ, որոնցից նաև բաժին կհանվիր Գյումրիի շտաբոկցիանը, մենք ունենալու ենք ոչ պակաս 1 Հադրիանի մոբիլ և 4-5 հատ նոր շտաբոկցիան գծային բրիգադաներ, որոնք ավելի էսթետիկ, տեխնիկապես ավելի զարգացած ժամանակակից մեքենաներ կլինեն, նրանցով ավելի և կունենան իրենց ցարգավորումները ժամանակակից, իսկ բուժաշխատողներին էլ երրորդ մասը ես ձեզ ասեցի, կվերապատրաստվեն, որպեսզի այդ նոր տեխնիկային տիրապետեն, նոր ավելի և երրորդը գումարը բարձրացվել է վճարվելիք շտաբոկնությանը, և այսօր մենք նաև դեղորակի խնդիրը և ժամանակակից այսօրվա դեղորակի, որը կարող է և մի քիչ ավելի թանկարժեք է, դրա խնդիրներ չունենք և հունվարի 1-ից մենք աշխատում ենք այս մեխանիզմով։ Հենց սկզբից ասեմ, շտաբոկցությունը համավճար չունի, բնակչության համար լրիվ անվճար է և որևէ մենք խնդիր բնակչությանը սպասարկելու չունենք։ Շնորհակալություն, լսենք հեռուստատի տողը։ Ալո, հարգարժան հեռուստատի տող, դուք եթերում եք։ Ալո, այո, համեցեք։ Ուրեմն հարցս ուղղում եմ այդ համավճարների առումով։ Այո, ասենք թե ներառվում է ի-քարտների, չունի մարդը վճարել այդ համավճարը, ասենք ինչ չէ, չունի ընդունեն հիվանդանոց, ու ես նաև պատասխան եմ, գիտեմ ինչ-որ տողոս կա, որ այդ տողոսին համապատասխանություն է, այդ օրը մի 30 հոգի պարտով պետինել եմ։ Հետո, պարոն Խաչատրյան, հետո։ Չտա աստված, որ մեկ օրում Գյումրիում 30 հատ ինֆարկտ բերեն, եկեք պարին տեսնենք այդ առումով։ Այնուամենայնիվ, ուրեմն նշվեց, որ հիվանդության հաշմանդամությունը և սոցիալական խմբերի պատկանող այլ խմբեր բուժվում են առանց համավճարի։ Երկրորդը, մի խումբ կա, որի մասին չհասցվեց, ուզում եմ ես հիշեցնել, համավճարը չի տարածվում նաև վերակենտրոնացման միջոցառումների պրոցեսի ընթացքում հիվանդի բուժման ժամանակ, այսինքն վերակենտրոնացման բաժանմունքներում կամ սրտաբանական բաժանմունքում վերակենտրոնացման միջոցառումների իրականացման օրերի ընթացքում համավճար չի վերցվում հիվանդից։ Իսկ ինչ է նշանակում հնարավորություն չունենալ և ինչպիսի հնարավորություններ են ձեռնված այդպիսի քաղաքացիներին օգնելու համար, կարծում եմ դա ձևական չէ։
որովհետև բոլոր հիվանդանոցներում, այդ թվում նաև վերոհիշյալ հիվանդանոցներում ստեղծված են համավճարի զիջման կամ համավճարից ազատման հանձնաժողովներ, այդ հանձնաժողովը նախագահում է տնօրենը գործադիր, խմբի մեջ ընդգրկված են առաջատար մասնագետները, տնտեսագետները, և իսկապես տնտեսագիտական առումով սոցիալական վատ պայմաններում գտնվող քաղաքացին չի վճարի համավճարը։ Դա ամենևին չի նշանակում և չերել կարող դա լինել բժշկական օգնություն ցույց չտալու ձեր ուրեմն մոտեցմանը։ Դա հնարավոր չի։ Ես կարծում եմ, որ կոմենտարիաների կարիք չկա։ 1, 2, 3 ոչ բարեխիղճ բուժաշխատողների պատճառով չարժի ստվեր գցել մեր քաղաքի հիանալի բուժաշխատողների վրա։ Շնորհակալություն պատասխանի համար, լսենք հաջորդ հեռախոսազանգը։ Ալո։ Ալո, բարև։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, իսկապես շատ տեղին հիշեցրեց քաղաքացին, շնորհակալություն հիշեցման համար։ Ուրեմն համավճարների հետ զուգահեռ Հանրապետությունում ներմուծված է մեր համակարգում բուժ հաստատությունների և հիվանդների ուրեմն գործողությունների միջև կնքվելիք պայմանագրեր։ Ուրեմն համավճարով կամ վճարվելիք դեպքերի համար հիվանդանոցի ադմինիստրացիան իդեմս գործադիր տնօրենի պայմանագիր է կնքում քաղաքացու հետ, որ հիվանդության ժամանակ ինչ գումարների և ինչ պարտականությունների ու իրավունքների վերաբերյալ երկկողմանի ստորագրությամբ մի պայմանագրի մի օրինակը տրվում է քաղաքացուն հիվանդին, մեկ այլ օրինակը առողջապահական հիմնարկում է։ Մենք ունենք որոշակի նախապայմաններ և պարտականություններ և իրավունքներ երկու կողմից էլ, բայց մեկ բան է պարզ բոլորիս, որ վճարը, գումարը ունի իրեն նպատակը, բուժ օգնությունը ճիշտ որակով կազմակերպելու և աշխատավարձի առումով և բժշկական օգնության առումով, սակայն դա չի կարող երաշխիք լինել հիվանդի լիարժեք բուժման։ Դժբախտաբար կան հիվանդություններ, որոնց բուժման խնդիրը դա պրոբլեմատիկ է, դա գալիս է և օրգանիզմից, և հիվանդության ծանրությունից, և դեպքի առումով։ Այնպես որ ուղղակի հարկավոր է բուժվել այն հիվանդանոցներում, որտեղ քչից շատից դուք վստահում եք ձեր բժիշկին և վստահ եք, որ կարող է այդ պրոցեսը իրականացվի նորմալ մակարդակով, ժամանակակից մակարդակով։ Հանրապետությունում մշակված են ցանկացած հիվանդության բուժման մեխանիզմներ, ստանդարտներ, և բժիշկները բոլորը պարտավոր են այդ ստանդարտներով իրենց բուժումը անցկացնելու և դրա համարել պատասխանատու են իրենց բուժման որակի, ստանդարտի համապատասխանության, և իրավաբանուր են, և բժշկական տեսակետով պատասխանատու են, և բոլորը ստուգվում են ամեն մի հիվանդության։ Ես կարծում եմ այս առումով առաջնային բուժօգնության օղակներում իրականացվող բարեփոխումներն էլ պիտի օգնեն, որպեսզի բժիշկը առավել պատասխանատու և ստաբ մոտենա իր գործին, չնայած ես մեր մարզում աշխատող բուժաշխատողներից շատ շնորհակալ եմ, կարծում եմ բոլոր հեռուստադիտողներն էլ նույն կարծիքին կլինեն, կան իրոք աշխատողներ, որոնք իրենց տեղում են և աշխատում են և բարձր մասնագիտական և մարդկային այսպես արժանիքներով, բայց պարոն Խաչատրյան, խնդրում եմ այս մասին խոսենք, որ նույնիսկ հետո կարելի անդրադարձ կատարել և տեսնել, թե ինչպես է ընթացել բուժումը։ Ես երևի ավելի շատ շարունակեմ խոսակցությունս այն առումով, որ իհարկե մենք ունենք պարտականություններ, իրենք էլ ունեն, և իհարկե մենք գործում ենք երկիրը, դա իրավական կարգ համակարգ ունի, բայց չէ, մենք որոշեցինք առաջնային պոլիկլինիկան, ես ուզում եմ նորից եւս մի անգամ նույն բանն ասել, մենք անցած տարի ունեցանք H1N1 գրիպի համաճարակ և ընկել էինք բնակիչներին, հորդորում էինք, որ դիմեք հիվանդանոց։ Այս տարի մենք չունենք այդ համաճարակը, բայց ունենք սեզոնային օրվեի, ենթադրենք, ամեն սեզոնի հետ կապված։ Ես նորից
քան հիվանդներ դեպքեր էլի շատացել են, ոնց որ պիշ կասես տակախված հիվանդության վաղ դիմելությունից կամ ուշ է դիմել կամ տանը երկար է կամ տանրապես չի հաճախել պոլիկլինիկա առաջնային օղակով չի անցել, երկար ժամանակ տարել այդ քրոնիկ վիրուսային ինֆեկցիան և ինչ պարտությամբ արդեն դիմել հիվանդանոց, որ վիճակում մեր ժողովուրդը միշտ ասում է տանագար ռոսկորեն ազնուտի, ոչ, իսկ եթե ժամանակին դիմեին առաջնային ամբուլատոր պոլիկլինիկա, դա կարող էր տեղերով կանխվել, իսկ եթե պարտությունը շարունակվեր, այդ դեպքում նոր կուղորդվեր ստացոնար բուժօգնության, այսինքն ավելի նպատակային և ավելի տեղին և ավելի քիչ տոկոսներով վնասներ, նաև այստեղ ես ուզում եմ ասել, որ բնակիչն էլ իրեն առողջության մասին մտածելու խնդիր ունի, ժամանակին դիմելու առումով, ինչ է նշանակում շտաբուկնության կանչերի երևի 20%-ը, մենք համարում ենք անարդյունավետ, ցերեկվա ժամերին ուղղակի կանչ մեջ են շմով հիվանդը, ենթադրենք գլխի ցավով, որը կարող է դիմել այդ ժամին ամբուլատոր պոլիկլինիկական ծառայություն, որտեղ կարող է ավելի բարձր որակով և ավելի մասնագիտական օգնություն ցուցաբերվի, այսինքն այնտեղ կան տեխնիկական ագեհվածություն, կա ռենտգեն, ԷԿԳ, ենթադրենք ավելի խոր հետազոտություններ կարելի իրականացնել և վերջապես ուղարկել կոնսուլտացիա ավելի նեղ մասնագետի մոտ, իսկ մեր բնակցությունը չի ուզում տանել, այսինքն ցերեկվա ժամանակ ինքն էլ ունի խնդիր մտածելու իրեն առողջության մասին, ժամանակն ինչքան կարող է մարդ չմտածել, ռուսական մի հատ խոսք կա, ասում է, չէ, պաշտպանվածին աստված է պաշտպանում, հիմի էդ է, պետք է երկու կողմանի պրոցեսը, պետք է հիվանդը իր օրգանիզմի առողջության մասին մտածի և համագործակցի բժշկի հետ, իսկ երբ որ ինքը բացի թողի է անում, հետո վերջի վարգյանին հասնում, այդ շատ ավելի բարդ է, դժվար է, եւ ոչ մի բժշկությունը այդ դեպքերում ոչ մի ապահովագրում չի տալիս, այսինքն կարանջը չկա, մեր բանով ասած, որ այդ հիվանդությունը ապայման կփոխվի։ Լսենք հեռուստատի տողին։ Ալո, ալո, բարևձեզ, ես խոսքս ուղում եմ Հղեր Անձան Ռաֆիկ Խաչատրյանին, ինչ նորակալական և երախտիկի խոսք պայնել, որ իրոք Գյումրին կամ այդպիսի բարեխիստ բժիշկներ, ես երկրորդ կապտի հաշմանդամ եմ, բուժվել է Սամարտերի հիվանդանոցում և այժմ հսկողության տակ եմ, սրտաբանական բաժանմունքի Հակոբյան Սուսաննային, որ իրոք անշահխտիր և բարեխիստ բժիշկներ են, շատ նորակալ են, ինչը շատ է ինձ օգնել Ռաֆիկ Խաչատրյանը և Անձամբ Հակոբյան Սուսաննան, ես շատ եմ սպասի այս օրվան, որպեսզի շնորհակալությունը ցնեմ իրենցից, երբ որ ես շատ ծանր եմ եղել, Հակոբյան Սուսաննան է ինձ օգնել, շնորհակալություն, շնորհակալություն հարգարժան հեռուստատիտող, շնորհակալություն Պարոն Հայցես, պարոն Խաչատրյան և բոլոր բժիշկներին, ովքեր իրենց գործն են անում։ Լավ, այնուամենայնիվ ես էլի պիտի այսպես բարձրաձայնեմ հեռուստատիտողների մտքերը, փաստորեն այս ծրագիրը ասացինք, նշեցինք, որ նաև հակակոռուպցիոն ծրագիր է, և ձեր խոսքում դուք նշեցիք, որ բարձրացվում է բժշկի աշխատավարձը, ինչը հնարավորություն է տալիս այսպես լուսավորել ստվերոտ կողմերը, իրոք դուք հավատում եք սրան, այսինքն եթե բարձրացվում է բժշկի աշխատավարձը, այդ ստվերոտ կողմերը այլևս չի, ես երևի պատասխանը, ինչ մտահոգությունս որն է, որտեղ մենք փաստ ունեցել ենք, որ կան օղակներ, որ բարձրացվել են աշխատավարձերը շատ բարձր, քան այժմ բժիշկն է ստանում, բայց այնուամենայնիվ կոռուպցիան կարծես թե չի նահանջել։ Չէ, այստեղ գիտեք ինչ է, երևի մի քիչ հետ գնամ, սկսեմ անցած տարվանից, երբ որ մենք նախ անցած տարի 2008 թվականին, երբ որ առաջի անգամ ներդրեցինք ծննդոգության հավաստագիրը, երբ որ արդեն կառավարության որոշումը եկավ, մեխանիզմները, մենք սկսեցինք այդ գործընթացումներ մարզում, մենք էլ ձեզ այդպես ենթադրենք սկսեցինք թերավատորեն։ Չէ, դուք հավատում էիք, մենք չենք հավատում, այո, դուք էլի նորից այդ բանն ասում եք, ես ասում եմ, չէ, կլինի կտեսնենք, եւ եկավ այսօր, որ մենք տեսանք, եւ դա ես իրականում ասում եմ, սա սկզբունքային բարեփոխում է, սա ոչ թե մենք անում ենք էլի ինչ-որ նկատակներով ցույց տալու, սա իրականում իրականացվելու, եւ այստեղ ոչ թե խնդիրը միայն բժշկի աշխատավարձի բարձրացնելը, այլև նաև դեղորայքով ապահովելու խնդիր ունենք, մարդու հետ կապված, այսինքն ֆինանսավորման են հասցնել գոնե են մագարտակը, որը լինի մոտ իրական բուժման թևերին, որպեսզի կարողանան չուզենան հիվանդից ուզել դեղորայք, չուզենան
ենթադրենք այլ պարագաներ, որպեսզի կարողանա ավելի բերվի մինիմումի այդ պրոցեսները, իհարկե, որպեսզի բժշկի վարձատրության մասով իրոք կտեսնենք եւ այդպես էլ կլինի։ Ես համոզված եմ։ Համոզված եք, պարոն Սահակյան։ Ուրեմն ծննդոգնության պարագայում պետք է նշեմ, որ դա մի բնագավառ էր եւ իհարկե այլ կերպ ես չէի էլ պատկերացնում։ Այս բարեփոխումները մի քիչ ավելի շատ խմբեր են ընդգրկում, մի քիչ ավելի բարդ մեխանիզմներով, եւ միանգամից ինչ որ կարծիք հայտնել, որ հաստատ լավ կլինի բժշկին, հաստատ լավ կլինի, ես դեռ մի քիչ սպասողական ավելի կպայեմ ինձ, սակայն գործընթաց է, որը պետք է սկսել եւ շարունակել։ Շարունակելը կարող է լինի տարբեր ուղություններով, ասեմ ձեզ, որ պարտադիր չէ հենց նույն այդ համավճարը, որ վաղը ժողովուրդը մուծի, կարող է կգա մի ժամանակ, երբ դա կանի ապահովագրական ընկերություններ, ավելի շատ ես դրան եմ հավատում, քան այն գումարներին, որ պետք է ժողովուրդը տա, քանի որ մենք էլ եմ ասում, այսօր այդ գումարները տրվել է ժողովրդի կողմից, այլ կեր, մեկը տվել է, մեկը շատ, մեկը քիչ, այսօր հստակ տրվել է մի թիվ, որը ավելի պարզ տեսնում է ժողովուրդը, գալիս է ավելի դրամարկղերնի հանգիստ մուծում է, եւ իհարկե դա ավելի ցիվիլ եղանակ է, մեզ տնօրեններից ավելի հարմար է, որ մենք կարող ենք ավելի պարզ տանել մեր գործընթացները եւ նաեւ զարգացման ուղիները, ռիսկները այդտեղ մի մասով կարող է վարձատրության մեջ եւ ավելացում կլինի, մյուս կողմից, քանի որ հարգվում է, կարող է ինչ որ նրանց վերցրած գումարներից պակաս գումար ստանան, հա, կարող է այդպիսի խնդիր լինի, որը պետք է հետևել, նայել, այսինքն պրոցեսը նոր է, բազմակողմանի է եւ ուսումնասիրության առաջարկներ անելու էտապում է, նույնիսկ ասեմ ձեզ, որ այսօրվա մեր որոշած գները կարող է փոխվել 10 օր հետո, այդ պրոցեսի մեջ ենք մենք գտնվում, եւ կայացավ հստակ ինչպես ծննդոգնության այդ բարեփոխումը, այն ժամանակ մենք կարող ենք փաստել, որ իրականում դա կայացած գործընթաց է։ Շնորհակալություն, Տարբ Խաչատրյան։ Նույն հարցի վերաբերյալ ես ուրախ եմ, որ Սամարիտեր հիվանդանոցում շրջապատված եմ համախոհ մասնագետներով եւ միջին ու կրտսեր բուժաշխատողներով, որոնք բոլորը միամուր այսօր իրականացնում են գործողությունը այնպես, ինչպես պահանջում է նախարարի հրամանագրով։ Կսպասենք արդյունքները կգնալ, ես վստահ եմ, որ պետք է անպայման դրական առաջընթաց լինի, բայց սրանով կանգնել ուղղակի չի կարելի, որովհետև ժամանակը մեզ անպայման պետք է տանի առաջ դեպի համընդհանուր լաբավագրությունը, որտեղ հիվանդները եւ բուժաշխատողները խորը շունչ կքաշեն վերջապես։ Անշուշտ ես հարց ունեմ, պարոն Խաչատրյան, բայց լսենք հեռուստատիտողին, շատ չսպասի ու հետո կշարունակենք։ Հարգարժան հեռուստատիտող, համեցեք։ Այո։ Այո։ Կարելի է հարցալ։ Իհարկե։ Հիվանդը կոտրվածքով տեղափոխվել է Սյուրբեյանի անվան հիվանդանոց։ Տրանսպունկտում ստացել առաջին օգնություն, ունի 0 կարգ։ Բուժօգնություն անվճար է, թե վճարովի։ Շնորհակալություն։ Ուրեմն եթե կոտրվածներով է հիվանդը դիմել եւ ունի 3-րդ կարգ եւ ինքը չի բարգի, այսինքն անկետա չի լրացվի իրեն համար, ինքը եկել է դիմել եւ այդտեղ ինչ որ գործողություն է կատարվել, դա իհարկե համարվում է վճարովի ծառայություն, մենք բազմիցս դրա մասին խոսացել ենք, ինչպես նաեւ նախարարություն, բայց այդ դեպքում, երբ որ հիվանդին արդեն անկետա է բացվում եւ ինքը բարգում է հիվանդանոցում, այդ դեպքում նոր դա անվճար է, այսինքն ինքը, եթե ես գիտեմ, որ դա գիշերային ժամ է, երևի դրա համար ինքը դիմել է տրավմպունկտ, իսկ գիշերային ժամերին առաջնային ուղարկները չեն աշխատում։ Մենք այդ հարցը, խնդիրը բազմիցս բարձրացել ենք նախարարությունը եւ ինձ թվում է, որ դրա լուծումը ի վերջո կգտնվի, դա սովետմիության առաջվա տրավմպունկտի գաղապարն է, որը հիմա իսպարտ չկա, դա վճարովի ծառայություն չէ, այսինքն պետք է դրա փողջի փոխանցում հիվանդին։ Եվ այդ դեպքում, իսկ եթե հիվանդում անկետա է բացվում, ինքը բարգում է, դեռ նորից խնդիր չկա, ինքը չի վճարում։ Շնորհակալություն։ Դա նաև մանկականի հետ կապված այդպես խնդիր։ Լսենք հաջորդ հեռախոսազանգը։ Ալո։ Ալո։ Այո։ Բարևձեզ։ Բարևձեզ։ Ես ուզում եմ մի հատ հարց ուղղել։ Իմ երեխան ՏՏԲ-ի հաշվատանը 7.5 տարեկան է։ Ու միան անհրաժեշտ է դիահատություն Երևանում։
մգանային դիրահատույցում։ Ես ուզում եմ իմանալ, հասնում է այդ հավաստագիրը երեխային եւ այնտեղ վիրահատությունը ինչ ձեր է կատարվելու։ Ինքը հաշվանդամության խումբ ունի, որպես դեպք։ Այո, մանկուց հաշվանդամ է։ Լրիվ լիարժեք իրավունք ունի, ուղեգրվի է ամբուլատոր պոլիկլինիկայի կողմից, դա իրեն բուժող բժիշկն է ուղեգրում, այսինքն ինքն է որոշում, որ դրա կարիքը կա վիրահատության ուղեգրվելու, հետո կոնսուլտացիան եղել է Երևանում, հետո ուղեգրվում է նաև համապատասխան փաստաթղթերով դա գնում է Երևան, որպես այսինքն ոչ ոք այն ժամանակ էլ է երեխայի վիրահատությունը ասենք անվճար պետք պատերի տակ, բայց ասենք բժիշկի շնորհակալություն է երևի մտնում է այդ հավաստագրի մեջ։ Այո, չէ, համավճարի հետ կապված։ Չէ, չէ, շնորհակալությունը ձեր ցանկությունն է։ Ես չգիտեմ, դա Երևանում դուք եք տվել այդ շնորհակալությունը, դու ձեր իրավունքների խնդիրն է, ես չգիտեմ ինչ է պատահել, որ կարող դուք կարող եք վաղը մեր մոտ գալ ավելի լուրջ բարձրաբանումներ, մենք դա կհադարենք, կապնենք Երևանի հետ, խնդիր չի։ Համավճարի և վճարումների կաղապարը միայն Շիրակի մարզին չի վերաբերում, վերաբերում է ամբողջ հանրապետությանը, օրինակ մեզ համար, օրինակ նաև մայրաքաղաքում։ Բայց մի մոտ ավելի ցերտացավ է, քան որևէ տեղ։ Չէ, դա չես կարող ասել, պարոն Տուրիսյան։ Չէ, ես կարող եմ, դու մնա 100%։ Հեռուստադիտողին լսենք ու կշարունակենք, հեռուստադիտողները դժգոհում են, որ զանգերը թանդաղ են կնտրում, բայց սրանից ավել հնարավորություն չունեն քարգարժան հեռուստադիտողներ։ Համեցեք, լսում ենք ձեզ։ Այո։ Այո։ Բարի երեկո։ Բարև ձեզ։ Ես ողջունում եմ ձեր հաղորդակցությունը։ Շնորհակալություն։ Ես շատ երաշխիք թեմա է, որ շոշափում եք դուք։ Հիմա, ես երկու հարց ունեմ։ Համավճարի մասին։ Մենք սովորաբար արդեն հիմնություն ենք մեզ տարել, որ բազմաթիվ է կանոն արտասահմանի, այլ արտասահմանում եսպես է, արտասահմանում կա ուզում, բնականաբար պետք է մեր մոդելին։ Ես հարց է առաջկանից, արտասահմանում կա աշխատատեղ, կա աշխատավարձ, աշխատումը կարող է և ապահովակրվել, և գնալ վճարումից ուժվել, ես լիարժեք հարց, երկրորդ հարց, եթե համեմատում եք դուք արտասահմանի հետ, ձեր դեպքում բարի եղեք, ունենալ այնպիսի բժիշկներ, որոնք կան արտասահմանում, ես պայիս, մենք օրինակ չեք կարող համեմատել ունիս Ռուսաստանի բժիշկների հետ։ Շնորհակալություն։ Լավ, համեցեք, ով է ուզում արձագանքել։ Նախ երևի սկսեմ իրեն հիվանդությունից, որ ինքը դիմել է 3 մասնագետի։ Նախ ուզում եմ նորից կերգնել, որ իրավական պատասխանատվություն կրող բժիշկը իրեն առողջական վիճակի մասով դա համարվում է ընտանեկան բժիշկը, որի հետ ինքը մշտական կապ պետք է ունենա։ Այսինքն ինչ է ստացվում, մեր բնակիչները, որոնք գիտեն քաղաքում այն բժիշկներին կամ Երևանում են պրոֆեսորային համակարգին, որ իրենք դիմում են, մենք չենք ասում, չի չդիմեք, դա լավ է, իրենք դիմում են, մեկ անգամ ստանում են բուժումը, մեկ անգամ հետագայում հսկողություն չի իրականացվում, այսինքն հետագայում հսկողությունից դուրս են մնում, որտեղ իրենք չեն։ Ես խնդրում եմ, որպեսզի իրենք մշտապես լինեն իրենց բժիշկների հսկողության տակ։ Հետո այդ ֆինանսավորման մասով, որ մենք մատնանշում ենք արտասահմանը, մենք ոչ մի անգամ երևի հսկողության մեջ չմատնանշեցինք արտասահմանի մասով, մենք ուղղակի շեշտեցինք, որ լավ կլիներ, որպեսզի այս խնդիրը վերջնական գլուխ ու որ կլիներ ապահովագրական մեխանիզմներ, պարտադիր կամ այս ցանկությամբ ապահովագրություններ, և այստեղ կարևորը ոչ թե ապահովագրական մեխանիզմների ներդրման մասին է խոսքը, որ պետք է ինչ-որ բան վճարի, այլ նպատակները, որպեսզի կարողանա հասնի հիվանդանոցի մագարտակ իրեն սարքավորումների, իրեն բժիշկի, նոր ասես, որ բժիշկը մեր մոտ թույլ է, չի կարող Երևանում, իհարկե, մեր բժիշկը չի կարող կոնֆերանսի մասնակցել Մոսկվայում, որի ինքնաժեքը ճանապարհացած է, հետ կալ է, այնտեղ մնալը շատ մեծ գումարների հետ է կապված, իհարկե, բժիշկի զարգանալու համար ինքը մշտապես պետք է, ես չեմ ասում եվրոպական երկրներում, գոնե առաջվա ԱՊԻ երկրներում մասնակցեն այդ ամբողջ կոնֆերանսներին, իրենք մասնակցում են մեր Երևանում, այդ դրանից ավել չի լինում։
Այսինքն ինչ որ խոսում եք, դա հիվանդանոցի բժշկի ֆինանսական ներդրումների մասին է, այսինքն որպեսզի կարողանա հասնի հիվանդության բուժման մակարդակային չափում, որն իրատեսական է, վարձատրությունը բժշկի այնքան լինի, որ կարողանա ինքը զբաղվել իրեն մասնագրության հետագա կրթության։ Ուրեմն, հարկելի համակարգացի, ես ձեզ ասեմ, երևի տեղյակ չեք, մեր համակարգացիներից շատ շատերը, որոնք այսօր արտասահմանում են ապրում, երբ որ հիվանդություններ կամ դժվարություններ են ունենում, այնտեղից գալիս են ստեղ բուժվելու, և շատ շատերն են գալիս բուժվելու։ Եվ իմացեք, որ ըստ իս ոչ թե բժիշկ եմ, դրա համար եմ ասում, մեր բժիշկները շատ ավելի խելացի ու շատ ավելի բարեհամբույր մարդասեր, հումանիտար են, քանց մնացած ձեր ասած արտասահմանին է, ես մեկ, մենք կարող ենք ինչ-որ տեղ բուժ գործիքներով, բուժական տեխնիկայի ինչ-որ հնարավորություններով մի քիչ հետ ենք, բայց դա նաև լրացնում ենք հոգատարությամբ, հոգացավությամբ և ամեն ինչով, և շատ-շատ բարձր մագարտակի բժիշկներ ունենք, և գիտեք ոնց է, էսև է, հավատը մի կորցրեք, ձեզ էլ կբուժեն անպայման, և աշխատեք, որպեսզի առաջի ուղագից սկսեք, շատ լավ բժիշկներ ունենք, և բժիշկը ցույց չի տա, որ ես այսպես սխալվեմ կամ ստեմ, ոսկե կանոնք ասում են հիվանդին պիտի մի բժիշկ բուժի, հա, պարոն Խաչատրյան, մենք ցավոտ պրակտիկա ունենք, որ մի հիվանդության համար տարբեր բժիշկների ենք դիմում, հետո է խճճվում ենք։ Էքզյուպերին շատ հետաքրքիր խոսքեր ունի բուժող բժիշկի վերաբերյալ, ասում է, կգա ժամանակը, երբ հիվանդը կմտնի կիտահերձական լաբորատորիա, որտեղ էլեկտրոնային հաշվիչները կնայեն, կաղախտորոշեն և հաբեր կնշանագեն, բայց ես կնախնդրեմ այն ու ամենայնիվ իմ գյուղական խելոք բժշկին, որին շատ եմ սիրում ու շատ եմ հավատում, ես ուզում եմ, որ դուք ունենաք ձեր սիրելի և հավատացյալ բժշկին։ Համեցեք, պարոն Իսահակյան։ Ես նույնպես միանում եմ իմ գործընկերներին, իհարկե իրոք չի կարելի համեմատել մեր բժշկի այսօրվա և կրթվածությունը, և աշխատասիրությունը, և հոգատարությունը ավելի լավն է, մենք շատ անգամ ևս համոզվել ենք, ավելի բարձր է, և իրոք և գալիս են մեր ադամնաբուժների մոդելն, այդ գնացուցակը, որ ասում է, այդ մի ադամը նույն արտասահմանում բուժելու համար $800 են տալիս, երբ որ մեր բժշկի մոտ գալիս են, երևի թե խնդրեն անվճար, այլ մի բան է բժիշկն է հյուրասիրում ճանապարհ։ Լավ, ես հեռուստատիտողի մտահոգության առաջին հատվածին եմ ուզում անդրադառնալ, որ չկան աշխատատեղեր և հարցը փաստորեն ուղված էր տաղավարին, ուզում եմ հեռուստատիտողներին ասել, որ սա բժիշկների նախաձեռնությունը չէ և օրենքը բժիշկները չէ, որ այսպես ամրագրել են, պարզապես մենք այսօր այստեղ ենք, այս ծրագիրը հարգարժան հեռուստատիտողներ ձեզ ներկայացնելու և ձեր պարտականություններն ու իրավունքները ձեզ հացատրելու, վեջ է բոլորս էլ գիտենք, որ աշխատատեղերը խնդիր են, վճարը խնդիր է, պարզապես այսօր լսարանն այն չէ, ում ուղված էր ձեր մտահոգությունը։ Եվ կներեք, մեր բժիշկները, մեր բուժքույրերը և մեր բուժաշխատողները նույնպես կարող է հիվանդանան, նույնպես ցածր աշխատավարձ ունեն և համավճարը դժվար տալ, բայց համավճարով բուժվեն։ Հարգարժան հեռուստատիտով, դուք եթերում եք, համեցեք։ Ալո, ալո, այո, համեցեք։ Ալո, լսում եք մենք ձեզ, համեցեք, հնչեցրեք հարցը։ Այո, այո, բարևձեզ, բարևձեզ, բարևում եմ ձեզ հյուրերին, հարցս ուզում եմ ուղղել պարոն Խաչատրյանին։ Որ մեկիր Խաչատրյան Եղիշին, պարոն Խաչատրյան, նոր մեծ և բրոմեծ նվանացի բժշկական կենտրոններում որևէ մի անալիզ տալու պատճառ, որ մարդը կարող է անվճար, այնտեղ որևէ մի անալիզ տա։ Առաջի հարցը, ես երկրորդ հարցը, ես երկրորդ կարգի բժշկականում եմ և անապահովության խումբ ունեմ, այս դեպքում վերականգնողական կենտրոնում կարող եմ անվճար բուժողություն ստանալ։ Շնորհակալություն, համեցեք, Խաչատրյան։ Շնորհակալություն, լավ, երևի շատ հետաքրքիր հարցերից մեկն է, մշտական մեզ տալիս են, նորմետ հետ կապված, և ես ուզում եմ ասել դրանք, որ մասնավոր կազմակերպություններ են, որոնց չի նախատեսված, չունեն պետպատվերներ, որոնք կարողանան անել պետպատվերի շրջանակներում,
դրա համար մենք այդ ամբողջ ծավալները իրականացնում ենք ամբուլատոր պոլիկլինիկական ծառայություններում, հիմնական անալիզներ եւ դրանց պատասխանները ստանում են։ Կան մի հատուկ եւ դժվարամատչելի նորից ասնեմ, կան անալիզների տեսակներ, հետազոտության տեսակներ, որոնք իրականացում է պայմանագրով դիագնոստիկ կենտրոնում եւ այդ տեղերում։ Այսինքն նորմալի է, մենք չունենք ոչ մի իրենք մասնավոր կառույցն համարվում, ուղղակի հետազոտություն կասեմ։ Վերականգնողականը իհարկե ինքը կարող է ուղեգրվել, վերականգնողականն ունի պետպատվեր եւ իրա փոշումը հավիճում։ Շնորհակալություն, եւս մեկ հեռախոսազանգ եւ հեռուստադիտողներից պիտի ներողություն խնդրեմ, որովհետեւ այլևս չեն կարող ընդունել ձեր հեռախոսազանգերը, բայց խոստանում ենք, որ սա մեր վերջին հանդիպումը չի լինի եւ անշուշտ կշարունակենք պարզաբանումներն այս առումով։ Համեցեք Հարգաժան հեռուստատիտող, հնչեցրեք ձեր հարցը։ Ալո, այո, բարև ձեզ։ Ասելով ձեզ հաղորդաշարը, ես սանգանում է ես տոշագարութին եմ, իմ ադանն է, ես ոնց կարող եմ բուժել, անվճար իրավունք ունեմ թե ոչ։ Շատ սիրով պատասխանեմ, ուրեմն թոշակի տարիքով անձիկ, տարիքի անցած անձիկ, թոշակի իրենք անվճար բուժում են ադամներով։ Այդտեղ խնդիր չկա, կարող եք, եթե դուք անձամբ չեք գնալու ու մոտեցեք մեզ, մենք կուղորդենք։ Որովհետև ես նաև ուզում եմ այստեղ մի բան էլ հիմնականում շեշտեմ, շատ հարցեր տվեցին այստեղ, մենք կարող ենք բուժվել, այնտեղ կարող ենք, ես խորհուրդ եմ տալիս ինքնուրույն որոշումներ չընդունել հարևաններին չլսելով, դա իրականացնելու նոր ամբուլատոր առողջության ծառայության բժշկի կողմից ցուցմունքի դեպքում, եթե կա ցուցմունք, որ իրեն ուղեգրվելու այս կամ այն ծառայությունները, ես ևս նույնպես ուզում եմ վստահել ծնել, ինքնուրույն դիմելու դեպքում դա կլինի վճարում։ Այսինքն պետք է ուղեգիր ունեն, ուղեգիրություն, պարոն Խաչատրյան, ես կուզեմ ես մի հարցելում ուզում եմ, սոցիալական հարցով ես ուզում եմ նորից հետ դառնալ, որ մեզ չերուված եւ այլն։ Մենք նորից բազմիցս կերգնեցինք, որ իհարկե այս համավճարները միտում ունի առողջապահության համակարգում բուժվող հիվանդի որակի բարձրացումը, բժշկի նորմալ, այսինքն շատ միտումներ մենք տվեցինք, որ ինչ չի կարող է բերել։ Եվ նաև նորից տվեցինք, որ մենք նախատեսել ենք սոցիալական անհավատ խավերին նորից օգնել, այսինքն դա մենք պետական ծրագիրը կառավարության որոշումը, մենք դա իրականացնում ենք։ Շնորհակալություն, մեր հաղորդումը արդեն ավարտվել է, բայց այնուամենայնիվ չեմ ուզում խախտել ավանդույթը եւ ինչքան հնարավոր է հակիր ձեր խոսքը հեռուստատիտողներին համեցեք որպես հաղորդման ամփոփում։ Ես հեռուստատիտողներին ցանկանում եմ, որպեսզի իրենք առողջ լինեն, առողջ լինելու պատճառով քիչ դիմեն բժիշկների, իսկ եթե ունեն հիվանդության տեսակներ, ես նորից խնդրում եւ հորդորում եմ, որպեսզի իրենք դիմեն անպայման բժիշկներին, առաջնային ուղղակներին, կոնսուլտացիայի գնան եւ այլն, թեկուզ մի անգամ ավել հաճախեն, որպեսզի հետագայում ոչ ծանրանային հիվանդությունը, որպեսզի մեր ծախսերի չվերազվի եւ այլ, եւ այսինքն ցանկանում եմ այդքան ժամանակին դիմեն եւ իրենք առողջ լինեն։ Ես ասեմ, Աստված ձեզ առողջություն տա, ինչքան հնարավոր է շատ քիչ բժշկի դիմեք, շատ ուրախ տեղեր լինեք եւ վերջապես իմացեք, որ շտապոկությունը անվճար է եւ երբ պետք է դիմեք, երբ պետք է դիմեք, համեցեք, բայց ժամանակի դիմեք, ավելի շուտ դիմեք։ Շնորհակալություն, համեցեք։ Հանգարակը երևի ես էլ խնդրեմ, որ շատ երեխաներ ունենան, ծննդոգնությունն է անվճար եւ շատ դիմեն մեր ծննդատուն։ Շնորհակալություն, համեցեք պարոն Խաչատրյան։ Ինչ խոսք ես եւս մեր ազգաբնակչությանը ցանկանում եմ, ինչպես նաև Շիրակ հեռուստական կամպանիային առողջություն, բոլոր բարեփոխումները, բոլոր փոփոխությունները դժվար տարիների ընթացքում հայ ժողովրդի մեծ ճակատագիրը ընձեռնել է միասին անցկացնելու։ Բերեք ձեր ձեռքի տանք իրականացնենք դժվար տարիներին մեզ բաժին հասած խնդիրները, կարծում եմ, որ մենք պետք է անպայման լավ օրեր տեսնենք։ Շնորհակալություն Հարգաժան պարոնայք, շնորհակալություն նաև ձեզ Հարգաժան հեռուստատիտողներ, ինձ մնում է ավելացնել, որ հավատանք, որ մեր պետությունն ամեն ինչ, ամեն բարեփոխում անում է նպատակակետում ունենալով մեր այս երկրի բնակիչների կենսամակարդակի բարձրացումը, սոցիալական վիճակի թեթևացումը եւ ընդհանրապես մեզ լավ կյանք պարգևելը։ Առողջ եղեք, մի հիվանդացեք, իսկ եթերում փակագիզներ փակագծում, գիտեք, բացվում են փակագծեր։